ներկայիս կառավարության եկավ իշխանության, հայ ազգը պարակտվեց, կիսվեց։ Գուցե մեր լաոները անդադ քնած են եղել, արդեն լետարգիկ հունը արդեն շատ են երկարատև, բայց եթե առաջի ակտում հրացանը կախված է պատից, նա 5-րդ ակտում անպայման կրակում։ Կան մարդիկ, որոնք իշխանան մեկ, դու ոչ մեկի վրա չես կարող հիմնվել, դրա համար էլ շատ բաներ են, նաև այդ բաներից են գալիս, այդ կոլեկտիվ մենքը չի ձևավորում։